այս համասարանի բացման գործում ցուցաբերած շահագրգռության եւ աջակցության համար։ Նման համասարանները մեզ հնարավորություն են տալիս ընդլայնել մեր մտահորիզոնը։ Բազմիցս ասել եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները որպես ռազմավարական տեսլական պատկերացնում ենք, որ պիտի առնվազն մի քանի օտար լեզուների տիրապետ են, եւ այս շարքում ռուսերենը ունի կարևոր եւ առանձնահատուկ նշանակություն։ Եվ ես ուրախ եմ, որ Մոսկվայի պետական համասարանի գործունեությունը Հայաստանում ոչ միայն մեզ հնարավորություն է տալիս հաղորդակցվել այն հսկայական փորձի հետ, որ այն ին հետ բերում է, այլև Հայաստանում ռուսերենի ընդլայնման և զարգացման նոր հարթակ է դառնում։ Սիրելի շրջանավարտներ, շնորհավորելով ձեզ, շատ կարևոր և սիմվոլիկ եմ համարում, որ ահա առաջին շրջանավարտները իրենց դիպլոմները ստանում են նոր Հայաստանում։